Պարոն Գրիգորյան, ստեյության բոլորը սպասում են նախագահի հերթական ստորագրությանը կամ հերթական քայլին։ Ի վերջո, ինչպես եք տեսնում սահմանադրական ճանապարհով հանգուցալուծումը եւ ինչ տարբերակներ կան։ Ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը ստիս կկայանա այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետության նախագահն, օգտագործելով սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունները, Օնիկ Գասպարյանին ազատելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը օկուպացիած անձի միջնորդությունը կբողոքարկի սահմանադրական դատարանում, դրանով նաև կկասեցվի դրա ուժի մեջ մտնելը։ Լիազորությունը տրված է Հայաստանի Հանրապետության նախագահի սահմանադրությամբ, հստակ նշվում է, որ եթե որևէ առարկություն ունի նախագահը, կարող է դրանք ուղարկել ուղարկող մարմնին, այսինքն տվյալ դեպքում վարչապետին, ինչը ՀՀ նախագահն ի սկզբանե մի քանի օր առաջ իրականացրել էր, այնուհետև կարող է կամ այն ստորագրել եւ այն կմտնի ուժի մեջ, չստորագրել, այդ դեպքում արդեն 3 օր հետո կմտնի ուժի մեջ, կամ բողոքարկել սահմանադրական դատարանը, ըստ որում ժամկետը պահպանվում է սահմանադրական դատարան դիմելու։ Եվ ես գտնում եմ, որ ամեն դեպքում նախագահը պետք է ուղարկի այդ միջնորդությունը սահմանադրական դատարան, որպեսի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը շարունակի պաշտոնավարել, որովհետև մենք տեսնում ենք, որ վարչապետը սրանով դուրս է եկել ոչ թե Օնիկ Գասպարյանի անձի դեմ, այլև ամբողջ բանակի, քանի որ ամբողջ շտաբը, հա, գրեթե 1-2 բացառությամբ միացել էր Նիկոլ Փաշինյանին հրաժարականի պահանջին, եւ դրանից հետո էլ բազմաթիվ գեներալներ, գնդապետներ, բարձրաստիճան զինվորականներ նույնպես իրենց աջակցությունն են հայտնում այդ պահանջին։ Այս պայդրությամբ Երևանից սկսած հա տարբեր կերպ է մեկնաբանվում, որ 24 ժամ եւս Օնիկ Գասպարյանը շարունակում է պաշտոնավարել 3 օր, 8 օր, ի վերջո այս օրերից որն է, հա, իրականում սահմանադրությունը թելադրում։ Ես իմ կարծիքը օրեր առաջ եմ հատնել ժամկետի վերաբերյալ, սակայն հարգում եմ նաև հակադիր կարծիքները կապված ժամկետների վերաբերյալ, եւ որպեսզի մենք ստանանք դրա պատասխանը, նախագահը, եթե բողոքարկի այդ միջնորդությունը, ավելի ճիշտ ուղարկի սահմանադրական դատարան դրա սահմանադրականության հարցը պարզելու համար, ապա մենք կստանանք պատասխանը նաև այն հարցի, թե որ ժամկետներ գործում եւ որ դեպքում։ Իսկ այդ ընթացքում ինչ է լինելու Օնիկ Գասպարյանը, հա, շարունակելու է մնալ իր տեղում, թե ոչ։ Եթե բողոքարկվում է այդ միջնորդությունը սահմանադրական դատարանում, ապա կասեցվում է տվյալ իրավական ակտի գործողությունը միջև դատաքննության ավարտը։ Դատաքննությունը սահմանադրական դատարանում տվյալ գործերով տևում է, եթե չեմ սխալվում, մոտավորապես 10 օր։ Միջև դատաքննության ավարտը եւ վճռի հրապարակումը Օնիկ Գասպարյանը կշարունակի պաշտոնավարել որպես Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, այսինքն ամենաբարձր զինվորական պաշտոնյա։ Ռազմական դրության պայմաններում ինչ լիազորություններ ունի այս պահին Օնիկ Գասպարյանը եւ ինչ գործիքակազմից կարող է օգտվել հա ստեղծված իրավիճակում, եթե դուրս չգանք իրավական շրջանակներից։ Տեսեք, թե ռազմական դրության պայմաններում, թե առանց ռազմական դրության, երբ խոսքը գնում է ստեղծված իրավիճակի մասին, Օնիկ Գասպարյանի լիազորությունները շարունակում են մնալ նույնը, նա զինված ուժերի բարձագույն բարձրաստիճան զինվորական պաշտոնյան է։ Ռազմական դրության դեպքում իշխանությունը շատ է շահարկում, հա, կարծես որ Նիկոլ Փաշինյանը ռազմական դրության դեպքում համարվում է գլխավոր գերագույն հրամանատար, եւ այդպիսի պաշտոն չկա, այդ գերագույնը արեստական ավելացրել են, որպեսզի իբր փորձեն նրան ավելի բարձր ցույց տալ։ Իսկ եթե գնանք ուղակի սահմանադրության մեկնաբանությամբ, ապա Օնիկ Գասպարյանը թե ռազմական դրության դեպքում, թե մնացած ժամանակներում հանդիսանում է Հայաստանի Հանրապետության, ինչպես արդեն ասացի, զինվորական ամենաբարձրաստիճան պաշտոնյան։ Եթե Հայաստանի Հանրապետությունը պատերազմ հայտարարեն կամ Հայաստանի Հանրապետությունը պատերազմ հայտարարեր, ապա միայն այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը կդառնար իր երազանքների տղան, հա, գերագույն գլխավոր հրամանատար, բայց այդպիսի իրավիճակ չի եղել զուտ իրավական առումով, որովհետև ռազմական դրության հիմքերից մեկն է ընդամենը պատերազմ հայտարարելը, կային նաև այլ հիմքեր։ Իսկ պատերազմ, քանի որ չի հայտարարել, Օնիկ Գասպարյանը շարունակում է զբաղեցնել այդ պաշտոնը։ Տեսեք, իշխանության կողմնակիցները ակնկալում են, որ Փաշինյանը ձերբակալել է Օնիկ Գասպարյանին, ընդդիմությունը ակնկալում է Օնիկ Գասպարյանից, որ ձերբակալի Նիկոլ Փաշինյանին, ով ունի այդ լիազորությունները այս գործառույթներն իրականացնելու, թե սա գլխավոր դատախազի տիրույթում է, որը ոչ մի բան չի անում մինչև այս պահը։ Ես դրա մասին նույնպես խոսել եմ, իմ կարծիքով
խնդրի իդեալական լուծումը կլիներ այն դեպքը, երբ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը հետևելով իր դասախոսների 20 իրավաբան գիտնականների պահանջին անհապաղ կձերբակալեր պետական դավաճանության շահունակական հանցակազմի սուբյեկտ հանդիսացող Նիկոլ Փաշինյանին։ Մնացած դեպքերին անդրադառնալ արդեն չեմ ցանկանում, քանի որ տարբեր ես ցանկացած իրավիճակում կողմ եմ այս ստեղծված իրավիճակի լուծմանը, որի դեպքում Նիկոլ Փաշինյանը կողմից օկուպացված երկրի ղեկավարի պաշտոնը կազատագրվի։ Բայց ինքս հանդիսանում եմ առավելապես գլխավոր դատախազի, այսինքն նախաքննական գլխավոր մարմնի կողմից Նիկոլ Փաշինյանի ձերբակալման տարբերակին։